Բրազիլիայում ընթացող ֆուտբոլի աշխարհի առաջնության եզրափակիչ երկու ուղեգրերը վաստակեցին Գերմանիան և Արգենտինան։ Առաջին կիսաեզրափակչի Բրազիլիա-Գերմանիա խաղից հետո բրազիլացի երկրպագուները չկարողացան թաքցնել իրենց հիասթափությունը։ Շոկ և հիասթափություն ապրած ֆուտբոլասերները այրում էին սիրելի հավաքականի մարզաշապիկները, խաղն ավարտվել էր 7-1 հոգուտ գերմանացիների։ Իսկ հայ ֆուտբոլասերները, որոնք սեփական թիմի պարտությունը Գերմանիայի հետ խաղում ավելի վաղ էին ապրել, այսօր արդեն գնահատում են Գերմանիայի հաղթանակը աշխարհի առաջնության մակարդակով։ Գերմանացիները ցույց տվեցին, ինչ են իրանք ընդունակ, իսկ բրազիլացիքել ապացուցեցին, որ իրենք չպետք է հասնեին կիսաեզրափակիչ։ Երրորդ տեղի հետ խաղի ժամանակ պետք է Բրազիլիայի իշխանությունները միանշանակ պատրաստ լինեն ամեն տեսակ անկարգությունների, նույնիսկ հաղթանակից հետո, որովհետև բրազիլացիները կարող չի համակերպվել ուղղակի երրորդ տեղի հետ։ Երկրորդ կիսաեզրափակչի ուղեգիրը Արգենտինայի ազգային հավաքականին էր, բուքմեքերներն ավելի շատ հավատում էին Արգենտինայի հաղթանակին, չնայած որ Երևանյան սրճարաններն ու փաբերը հատուկ պատրաստություն էին տեսել կիսաեզրափակչի խաղերի համար, սակայն հայ ֆուտբոլասերներն այնքան էլ ակտիվ չէին։ Արգենտինական տանգո էր, որը շատ վատ ստացվեց, այսինքն 120 րոպե 0-0 ու հետագայում պենալներով 11 մետրանոցներով հաղթանակի հասավ Արգենտինան, այդ մի քիչ այն թիմի համար չի, որը պետք է խաղա եզրափակիչ։ Երկու թիմներ ավելի շատ մտածում էր գոլ չընդունելու մասին, քան թե գոլ խփելու, եւ արդյունքում 11 մետրանոցների վիճակը խաղա, որում արգենտինացիները հաղթող դուրս եկան, ինչը չի նշանակում, որ իրենք ավելի ուժեղ են հոլանդացիներից։ Երրորդ տեղի համար մրցելու են Բրազիլիան եւ Հոլանդիան բուքմեքերները, Հոլանդիայի շանսերն ավելի քիչ են գնահատում, չնայած որ երկու հավաքականների համար էլ հաղթանակը մարզական նշանակություն չունի։ Բրազիլիա եւ Հոլանդիայի նման թիմերի համար երրորդ տեղս փոփանք չի կարող հանդիսանալ։ Այս տարվա աշխարհի խաղերը գոլառատ էր եւ նման առաջնություն երբեւե չէր եղել, ասում են ֆուտբոլի երկրպագուները։ Այսօր նրանց մնում է միայն կռահել հաղթող երկրին եւ հանդիպման հաշիվը։ Ցանկանում եմ որ հաղթեն գերմանացիներին, ու երկրպագում եմ Գերմանիայի հավաքականին, ցանկանում որ նա հաղթանակ տանի։ Ես է Գերմանիային 3-2 հաշվով կավարտվում։